2016 թվականի հունվարի 9-ին Պաշտպանության բանակի արևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում հակառակորդի դավադիր գնդակից ընկավ Պաշտպանության բանակի զինծառայող Գավառ քաղաքի բնակիչ Արամայի Սյուրիկի Ոսկանյանը։ Այս տարվա հունվարի 26-ին լրացավ նրա ծննդյան 20-ամյակը։ Արամայիսը Երևանի պետական ագրարային համալսարանի ուսանող էր։ Արամայիսը բանակ էր զորակոչվել 2014 թվականի հուլիսի 15-ին։ 2016 թվականի հուլիսի 15-ը նրա զորացրման օրն էր։ Այդ օրը նրա հարազատները նշում են առանց Արամայիսի։ Արամայիսի մայրը տիկին Անուշը մինչ այժմ էլ չի հաշտվում միակ որդու կորստի հետ։ Ապրում է նրա մասին հիշողություններով, շարունակ արցունքոտելով իր անփարատ ու չսպիացող վերքը։ Շաբաթուրը հենց այդ օր, որ իմ որդին զոհվեց, ժամը 5-ն էր երեկոյան, զանգեցին իր ժամանակին, մամա լսի, երազ եմ տեսա այսօր, Ռահմանա ջան, երազ եմ տեսա, լսի մի հատ երազ պատմեմ, իհարկե ինքը տարիք է ծառայել, ինձ ոչ մի անգամ երազ չէր պատմել, երազից մամ, մեր տունը մեծ հարսանիք էր, այնքան ժողովուրդ էին հավաքվել, բոլորս տեղ էինք, բայց ես չիմացա, այդ ում հարսանիքն էր, բոլորս տեղ էինք, բայց չիմացա, մամը լսի, այդ երազը լավ երազա, թե վատ, ասեցի հարսանիքը ընդհանրապես բալեց, շատ վատ երազը հարսանիք տեսնելը, զգուշ կմնաս, այդ էր իմ վերջը կուսակցությունը իր հետ։ Տիկին Անուշը որդու մասին պատմում է դժվարությամբ, բայց միևնույն ժամանակ հպարտությամբ։ Արամայիսին բնութագրելիս նա չի խնայում գովասանքի ու հիացմունքի բարերը, դրանցով ամբողջացնելով որդու կերպարը։ Նախ ինքը շատ սպասված երեխայա եղել, լուրջ, հավասարակշռված, չափված, ծեփված, ծնողասեր, մայրասեր, ընտանիք սիրող, քույրերին իր գլխի վերևն էր պահում, այդ քույրերին, թե ինչքան շատ էր սիրում։ Ընտանիքի միակ արուզավակը, երեք քույրերի միակ եղբայրը, սակայն այսօր նրանց հետ չէ։ Նրա փոխարեն տան բոլոր անկյուններում լուսանկարներ են, հետմահու շնորված մեդալներ, գովասանագրեր, պատվոգրեր, շնորհակալագրեր ու անձնական իրեր, որոնք ծնողներին մշտապես հիշեցնում են իրենց անդառնալի կորուստը։ Երբ ինքը եկավ այդ 5 օրը տատիկի իր թաղմանը մասնակցելու, որից մի օրը գնալ էր, մի օրը գալ էր, ընդեղ մնաց 3 օր, այդ 3 օրը ինքը հասցրեց տեսնել իր ընկերներին, որոնք բանակում էին իրանց մայրերին, որ վերջին անգամ ես տղային ճանապարհեցի նորից, Ղարաբաղ, Ալլա ջան, դա վերջին անգամ էր, ու մի ամսից հետո ես տղային լուրը ստացա, որ ինքը զոհվելա։ Արամայիսի ծնողները սակայն խոստովանում են, որ իրենց վշտի հետ իրենք մենակ չեն։ Դժվար պահերին նրանց կողքին են եղել և այսօր էլ պատրաստակամորեն նրանց զորակցում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը, Եղարքունիքի մարզպետարանը, Գավառի քաղաքապետարանն ու հասարակությունն ընդհանրապես։ Հուլիսի 15-ին, ինչպես մենք գիտենք, լրանում էր Արամայիս Ոսկանյանի զորացրման երկրորդ տարին, բայց ցավոք թշնամու գնդակից խոցվեց նա և չկարողացավ լիարժեք զինվորական ծառայությունը անցկացնել։ Բոլորս ցավում են, քաղաքի բոլոր բնակիչները, քաղաքապետարանը նախատեսում է համար 5 միջնակարգ դպրոցի ռազմահայրենասիրական դաստիարակության ուրեմն դասասենյակը համալրել նրա անկյունով, դասասենյակը կահավորել, ինչպես նաև Արամայիս Ոսկանյանի ուրեմն բնակարանին հարող տարածքը փողոց հանանակոչել նրա անունով։ Արամայիսի զորացրման օրվա արդիվ ավանդական աչքալույսի փոխարեն նրա հայրը Յուրիկը պարզապես այցելում է որդու շիրիմին, գլուխ խոնարհում ու խնկարկում նրա հիշատակը, հիշատակ, որով հերոս որդին ապրելու է իրեն սրտում և ապրեցնելու է իր հայրենիքն ու ժողովրդին։ Համացվեց օքիտ վիրանով։